Ունձեն հրաբուխը շիմաբարա թերակղզում պապուկ լերնաշխթան արևելյան խորվաթիայում բոհեմական դրախտավայրը պրահայում։ Յունեսկոյի քարտեզին 127 այսպիսի գեոպարկեր են նշված։ Այդ քարտեզին կարող է հայտնվել նաև Հայաստանը, Երևանում է Յունեսկոյի գեոպարկերի միջազգային ծրագրի ղեկավարը, մարդ, որին պատկանում է գեոպարկի գաղափարը։ Սկսվել է կոնցեպտը գյուղական անկյունից Եվրոպայում, երանք նայել են, թե ինչպես կարելի է ձևախոփ փոխել տարածքները, որ մարդիկ այցելեն, որ եկամուտ բերվի համայնքներին։ Հայազգի փորձագետն անմիջապես Պատրիկ Մակկիվերի հետ է աշխատում, ասում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի չափանիշներին համապատասխան գեոպարկ հիմնելու գործում նրան հավասար խորհրդատու չկա։ 2 տարի տևած Հայաստան ՅՈՒՆԵՍԿՕ բանակցություններից հետո գիտնականն այստեղ է հայ մասնագետների հետ մեկ սեղանի շուրջ։ Երկրաբանական ժառանգությունը կապել տուրիզմի հետ, սա իր հերթին կապվում է մշակութային ժառանգության հետ։ Այս ամբողջ համալիրն ապահովում է գյուղական համայնքի տրանսֆորմացիան և կայուն զարգացումը։ Այն մարդիկ, ովքեր պիտի պատրաստեն համապատասխան հայտը, հասկանալով հանդերձ չափանիշները, պահանջները, կարողանան ներկայացնել կոնկրետ առաջարկներ, թե ինչի վրա պիտի կենտրոնանանք։ Անցած դարի 90-ականներին սկիզբ առած գեոպարկերի գաղափարն ավելի մեծ թափ ստացավ 2000-ականներին։ Հայկական գեոպարկերի պոտենցիալը դեռ ուսումնասիրեն, մասնավորապես այսօրերին կծանոթանա Վայոց ձորի և Սյունիքի երկրաբանական ժառանգությանը։ Մինչև այդ առաջիկա ծրագրերում Սևանալիչն իր առափնյա համայնքներով ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենսոլորտային պահպանավայրերի ցանկում ընդգրկելն է։ Եթե մեզ հաջողվի կենսոլորտային պահպանավայրը ստեղծել, դա կնշանակի, որ բոլոր համայնքները, որոնք որ առափնյա են Սևանին, և նաև Սևանի պահպանությունը կբերենք շատ ավելի բարձր պատշաճ մակարդակի։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկերում հայտնվելը ենթադրում է նաև լրացուցիչ դրամաշնորներ տարածքի պահպանման և զարգացման համար։ Նելի Հարությունյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։